ծանոթ, որևէ բարեկամ այդ փաստի բերումով որևէ տեղ ոչ դպրոցի տնօրեն ա նշանակվել, որ մանկապարտեզի տնօրեն ա նշանակվել։ Ես հիշում եմ իմ խոսակցությունը հիմա ընդդիմության շարքերում գտնվող մի պաշտոնյայի հետ։ Հրավիրել եմ իմ հերթական աշխատանքային քննարկման ժամանակ, ասում եմ, ինչ որ տվյալներ կան, ասում եմ, դե այս մարդը ով ա, որ ստեղ նշանակել ես։ Հիմա ընդդիմադիր ա, իմիջիայլոց ասեմ։ Առիթ կգա, անունը կասեմ էլ ով ա։ Այո, բարձրաստիճան պաշտոնյա, որ ինձ զեկուցում ա։ Ասում եմ, դե էս ով ա, որ ստեղ նշանակել ես, դե ասում ա, ընկեր ա։ Ասում եմ, էս ով ա, եւ այլն, եւ այլն։ Ասի, լսի, դու կարող մտածում ես, որ ես ընկեր չունեմ Հայաստանի Հանրապետությունում, որ տենց ընկերներիդ բերում ես, շարում ես, ասենք մտքովդ չի անցնում, ասենք, լավ, ես վարչապետը ինձ նշանակել է այս պաշտոնին։ Հիմա այս մեկը իմ ընկերն է, այս մեկը ընկերոջս ընկերն է, մեկը ընկերոջ ընկերոջ ընկերն է։ Մտքովդ չի անցնում, լսի, վարչապետը ընկեր չունի։ Այսինքն մտածում եք, որ դուք տենց բոլորը տենց ուժեղ շրջապատով տղերք եք, ես է տենց բան մենակ ու տխուր։ Հիմա ուղարկել եմ ընդդիմադիր քաղաքական գործունեության, ընկերներին թող հավաքի, ընդդիմադիր քաղաքական գործունեությամբ զբաղվի։ Թող Շնորհակալություն։ Հաջորդ հարցը Շանթ։ Դե ձեզ խնդրեցի, չէ՞, ասի հարցերը ավարտեք, որ պատասխանեմ։ Հնարավոր չի, հասկանում եք, շարունակական հարցերին հնարավոր չի պատասխան։ Ինչ էլ պատասխանեմ, մի հատ նոր տենց անընդհատ կլինի երկարաժամկետ։ Խնդրում եմ բոլորիդ, եկեք այդ պայմանավորվենք։ Ավարտեք հարցը, ես որ հարցին իմանամ, ինչ հարց եմ պատասխանում։ Պարոն։